Հովանավորությամբ նորին սուրբոծություն դեր արամարաչին վեհապար Հայրաբեդին եւ գազմագերբությամբ Մեծիդան Գիլիգիո Գաթոյոգովսչյան հայ եգեեցվող համալսարանական ուսանողներու միության շաբաթ 27 մայիս 2017-ի երեկոյան Լիբանանի ազգային առաջնորդարանի Երչո Սամուելյան երակույն սրահին ներս տեղի ունեցավ երկախառնջ աշկերույթ մայրերու դոնին արիթով։ Հանդիսության բացման խոսքը գադարեց վարչության ադենաբեդ Մանուել Տոկմակչյան, որ բարի կալուստ մղտել է այդ մայրերու շեշտեց հայր մոր ունեցած կարևոր տերագադարությունը մեր կյանքեն ներս լուսարձակիդագարնելով հայ մոր այն արժանիքները, որոնցմով կհատկանշվի ան։ Օրվա մթնոլորտը ճոխացուց Ստիփանանայի երգիչ Մհեր Չապարյան, որ հայրենասիրական ժողովրդային և ասկային երգերով անմորանալի բահերաբրեցուց ներգաներուն։ Սույնցեր նարգին նաև իրենց մասնակցությունը բերին Dance Factory բարախումբի երգու գրծեր անդամներ, որոնք հայ գգն և օդար բարերով խանդաբարեցին մթնոլորտը։ Հայդակրի ընթացքին դե ունեցավ վիճակահանություն և ներգաներեն մին հանդիսանալով օրվան պախտավորը ստացավ Armenia Air Company-ի գոմե դրամատրված Հայաստան երթութարցի դոմսմը։ Փակման խոսքով հանդես եկավ հոգեշնոր Դերզավենապեղան Աջարյան, հայր սուրբը իր խոսքի մեջ առաջին հերթին շնորհավորեց բոլոր մայրերը այս նվիրական դոնին առիթով և շնորհակալություն հայտնեց բոլոր անոնց, որոնք սադար հանդիսացան ցույցերն արգի գազմագերպման։